Այդ աղա Իրանից որ գալիս ես Հայաստան, ոչ հայ սահմանապահների հանդիպում էիր Իրանի տարածքում, Իրանի սահմանապահներն էին։ Իրանի սահմանային ծառայությունը հասնում էր, գալիս էիր Մեղրու անցակետ, ընդ արդեն հայ սահմանապահ։ Ես Իրան գնացել եկել եմ մարզպետ եղած ժամանակ։ Հայ են եղել, Պետրոս։ Զվարթնոց օդանավակայանում, որ մտնում ես, էդում ես արա անձնագիրը ստուգելու։ Միշտ էլ հայեր են նստած եղել։ Ռուս սահմանապահ ծառայության հետ միասին մշտապես զուգահեռ ծառայություն են իրականացրել Հայաստանի Հանրապետության ԱԱՑ սահմանապահ զորքերը։ Միշտ։ Ինձ էլ անկեղծ ասած, Պետրոս, շատ եմ էլի ճամփորդ, ասեմ, ես իմ երրորդը, չորրորդ անձնագիրն է։ Ես էլ ռուս անձնագիր ստուգող իմ կյանքի մեջ չէ։ Չնայած մարդկանց որ խոսացնում, ասում եմ, երկու անգամ ինչ-որ պատահել է։ Հիմնականում մերոնք են, մեր հայ սահմանապահները։ Իսկ ինչի՞ է խոսում արա։ Հիմա ասենք դե դու ասում ես ռուսներ են եղել, բայց խփել են Արարատ լեռան կնիքով 2011 թվին։ Հիմա մենակ մեր հայ սահմանապահներն են, բայց այդ անտեր մնացած Արարատ լեռը չեն խփում։